Վերջին ամիսներին Կապանի բժշկական կենտրոնը նայցել էլ մայրաքաղաքի տարբեր բուժհիմնարկների 5-ից ավելի մասնագետներ՝ էնդոկրինոլոգ, ռևմատոլոգ, քիրկոկորտ ականջաբան, անոթային ու պլաստիկ վիրաբույժներ։ Անվճար խորհրդատվությունից մինչև վիրահատություններ կատարված տեղում։ Արդյունքում ոչ միայն նվազում է հիվանդների հոսքը մայրաքաղաքի հիվանդանոցներ, այլև փորձի փոխանակում կատարվում տեղի մասնագետների հետ, նշում է բարեփոխումների և զարգացման գծով տեղակալը։ Հիմնականում կատարվել են լապարոսկոպիկ և պլաստիկ վիրահատություններ, ասում է։ Վերջի երկու ամսում անցած տարվա համեմատ մոտ 20%-ով ավելացել է վիրահատությունների քանակը, դա պայմանավորված է տարբեր բժշկական կենտրոններից հրավիրված մասնագետներով։ Այդ նախաձեռնությունը բժշկական կենտրոնի տնօրենին է։ Աստղիկ բժշկական կենտրոնի ուրոլոգիայի բաժանմունքի վարիչ Արմեն Ավոյանը Կապանում առաջին անգամ է, ասում է, առայժմ անվճար խորհրդատվություն է կազմակերպել, ծրագրում է ամսվա վերջում կրկին այցելել ու արդեն տեղում վիրահատություններ անցկացնել։ Նույնիսկ Երևանում, մայրաքաղաքում բավականին լուրջ խնդիր է ուշենդիմում հիվանդները, քաղցկեղը հայտնաբերվում է բավականին ուշացած փուլերում, և մենք պետք է փորձենք, որ մարզերում տեղում հիվանդները գոնե հետազոտվեն այդ առումով և վաղ ախտորոշելով արմատական բուժենք։ Լավ կլինի, որ մեր մասնագետները ստել նախե, մենք սպասիք էլ է Երևանը մոտը, այն ամոր մասնագետները ստեն մուկան են անգամ կյակիրած կողքը։ Արմեն Ավոյանի խոսքով իր հիվանդների 80%-ը տղամարդիկ են, քանի որ խոսքը վերաբերում է շագանակագեղձին։ Ասում է, ծխելը շագանակագեղձի քաղցկեղի ռիսկայնությունը չի բարձրացնում, փոխարեն նպաստում է միզապարկի քաղցկեղի առաջացմանը։ Մասնագետի խոսքով տարածաշրջանն էլ նշանակություն ունի։ Մենք ունենք ռեգիոններ, որտեղ այդ հիվանդությունը տարածված է, միզային համակարգում քարեր առաջացում է, հա։ Դա ջրի որակից կախված է, կլիմայական պայմաններից կախված է, և կարծում եմ Զանգեզուրը այն ռիսկային գոտիներն է, որտեղ միզակարային հիվանդությունը բավականին տարածված է։ Առաջիկայում Կապանի բժշկական կենտրոն կայցելի Մալայանի անվան ակնաբուժական կլինիկայի մասնագետը, ով պլանավորել է տեղում իրականացնել աչքի մոտ 30 վիրահատություն, ընդհուպ միջև ոսպնյակի տեղադրում։